Բարի օր, հարգելի հեռուստադիտողներ, բաց հարթակում այսօր հյուրընկալել ենք 7-րդ գումարման ազգային ժողովի արդեն նախկին падգամավոր տնտեսագետ Արտակ Մանուկյանին։ Պարոն Մանուկյան, բարև ձեզ, ես շնորհակալություն, որ այստեղ եք։ Ձեզ հետ հանդիպելու առիթ ըստ էության դարձավ կառավարության հնգամյա ծրագիրը, կցանկանայինք քննարկել տնտեսական մասը 7% թիրախային տարեկան հնայի աճ։ Քանի որ 2021 թվականի համար արդեն իսկ պետք է դա ապահովվի, ուզում ենք հասկանալ, արդյոք հնարավոր է օրինակ այս տարի արդեն ստանալ 7% աճ, նկատի ունենալով դինամիկան, տնտեսական աճի 17 ամիսների կտրվածքով 5.2 է այժմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն նախ հրավերի համար, առիթից օգտվելով նաև շնորհավոր եմ մեր հանրապետության հատկապես առաջի դասարան գնացողների եւ բոլորիս գիտելիքի եւ դպրոցության օրվա կապակցությամբ, ինչ վերաբերում է կոնկրետ 2021-25 թվականների համար, 26 թվականների համար ներկայացված միջինում 7% տնտեսական աճի եւ հատկապես 21-ի համար, ասեմ, որ 21-ի համար բավականաչափ այս ցուցանիշը իրականացնելու կամ ապահովելու համար համեմատաբար ավելի քիչ ջանքեր են հարկավոր լինելու, քան նույն 2022-ին։ Փորձեմ բացատրեմ ինչու, որովհետեւ 2019-ին մենք ունենք Եվրոպայի ամենամեծ ըստ էության տնտեսական աճը 7.6%, դրան հետևեց 7.4% 2020 թվականի անկում, եւ հիմա 21 թվականի ցուցանիշները համեմատվում են 2020 համատաբար ավելի ցածր կամ ցածր բազայի նկատմամբ, ինչը նշանակում է, որ այլ հավասար պայմաններում հավանականությունը կամ հնարավորությունների համատաբար քիչ ջանքերի գնով, վերականգնել կամ ապահովել 7% աճ իհարկե ավելի հնարավոր են։ Այս առումով 2021-ը չնայած ստացը հրապարակել է 7 ամսվա կտրվածքով 5.2, բայց ամենայն հավանականությամբ մենք տարին կփակենք 6-ից 7.5, որտեղ ավելի ճիշտ է խոսել հավանականություններ այս միջակայքի շրջանակներում։ Հիմա ինչ վերաբերում է հաջորդ 22, 23, 24, 25, չմոռանանք, որ այս աճերը ըստ էության բերում են նաև բազայի մեծացման։ Եվ եթե առաջի տարում շատ ավելի քիչ ջանք է քեզ համար հնարավոր, որ դու իրականացնես, ամեն հաջորդ տարի բավականաչափ ավելի մեծ ջանք է։ Սա արդեն խոսում է, որ մենք պետք է լրջորեն կապիտալ ծախսերի մասով էապես փոփոխություններ իրականացնենք, ինչի, որովհետև առանց հնայի պոտենցիալի ավելացման, սա գրեթե շատ այսպես ռիսկային կամ շատ ավելի այսպես ջանքեր պահանջող ցուցանիշ է եւ կարծում եմ ինքը չնայած բավականաչափ բարձր նշաձող է դրված, բայց չափազանց կարեւոր է կապիտալ ծախսերի համատեքստում այս ցուցանիշը դիտարկել։ Շատ լավ, ռիսկերի եւ հնարավորությունների մասին դեռ կզրուցենք, բայց ուզում եմ հասկանալ ինչպես ընդհանրապես պետք է վերաբերվել այս 7%-ին եւ այս տարվա ցուցանիշներին։ Տեսեք, մի կողմից սա ավելին է, քան օրինակ ֆինանսների նախարարությունը կամ կենտրոնական բանկն է կանխատեսել։ Մյուս կողմից մենք փաստացի ցածր բազայի ֆոնին նույնիսկ չենք վերադառնում 2019 թվականի ցուցանիշներին։ Ընդհանրապես ինչպես դուք կբնութագրեիք այս տնտեսական իրավիճակը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ շատ կարևոր է այս համատեքստում մենք տեսեք խոսում ենք տնտեսական աճից, բայց աշխարհում սովորաբար խոսում են տնտեսական զարգացումից։ Աճը եւ զարգացումը տարբեր բաներ են, որովհետեւ աճ, տեսեք, մենք թիրախավորվել ենք եւ կարծես թե քննարկման առաջի հատվածը սկսեցինք թվային ցուցանիշների ներկայացումից, այլ ոչ թե դրանց որակական բաղադրիչներից։ Իսկ տնտեսական զարգացումը իր մեջ ներառում օրինակ այդ աճը ինչքանով է ներառական եղել եւ ինչքանով է նպաստել օրինակ նույն աղքատության մակարդակի կրճատմանը։ Հիմա մենք որ տնտեսական աճն ենք ուզում, որ օրինակ լինի 7% եւ դրա արդյունքում 1%-ային կետով լինի աղքատության նվազում, թե օրինակ լինի 4% եւ 1.5%-ով լինի աղքատության։ Սրանք հարցադրումներ են, որ աշխարհը կարծես թե գնում է ավելի որակական բնութագրիչների զարգացման։ Հիմա ինչ վերաբերում է, այստեղ իհարկե կառավարության, եթե մենք քանի որ քննարկում ենք կառավարության ծրագիրը, այնտեղ որոշակի նաեւ սոցիալ-տնտեսական եւ աղքատության կրճատման, գործազրկության վերաբերյալ որոշակի նաեւ թիրախային ցուցանիշներ կան, որոնք որ խոսում են, որ այս աճը ակնկալվում է, որ լինի ներառական։ Բայց էլի տեսեք այնտեղ մի հատ չափազանց իմ կարծիքը ես իհարկե կփորձեմ հայտնել, չափազանց կարևոր դիտարկում կա աշխարհի լավագույն սցենարների դեպքում մենք կարող ենք խոսել 9% աճի մասին, Սա ինչի համար եմ ես նշում, որ Հայաստանը փոքր բաց տնտեսությամբ երկիր է եւ աշխարհի դրական զարգացման միտումները ազդում են նաեւ Հայաստանի Հանրապետության վրա եւ այս աճերը մենք պետքա սովորաբար համատենք այ աշխարհում զարգացող միջին տնտեսությունների մասով մենք ինչքան ենք ավելի արագ մոտենում այն մրցակցային մասով ճեղքված քաղաքթարելուն, որը որ արկա է նաեւ դրա մասին խոսվում է այս
կառավարության ծրագրերում։ Ըստ այդմ ես կարծում եմ, որ այն ցուցանիշները, որոնք որ ներկայացվում են կամ այն մոդելը, որը որ ներկայացվում է, հնարավորինս ավելի ներառականություն է ենթադրում եւ դա կարելի է նաեւ ամեն տարի ըստ էության դրա հետագիծը դիտարկել։ Եթե փորձենք իրոք համեմատել թեկուզ հարևան երկրի հետ, որի տնտեսական մոդելը քիչ թե շատ մեր երկրի նման է։ Ես նկատի ունեմ Վրաստանին։ Վրաստանի վերականգնման դինամիկան ավելի արագ է, քան Հայաստանին։ Այս պայդրությամբ 3 հենց Վրաստանի վիճակագրական կոմիտեն հրապարակեց իրենց 7 ամսվա տվյալները, որով որ 12 եւ 12.2% տնտեսական աճ կար, այսինքն կարծես թե առաջ հայացքից նրանց վերականգնման տեմպերը ավելի բարձր են, բայց այստեղ մի քանի գործոններ կա, որ այնուհանդերձ եթե միջազգային դիտարկումներով մենք նայենք, պոտենցիալի տեսանկյունից Հայաստանը եւ Վրաստանը գրեթե նույն այս 5% շրջանակներում միջազգային այսպես կազմակերպությունների տեսանկյունից տնտեսական աճի պոտենցիալ ունեն։ Այլ բան է, որ եւ մրցակցություն է ակնհայտ այս երկու երկրների եւ ինչու՞ չէ, այլ երկրների միջև իրականացում, այդտեղ չափազանց կարեւոր է թե ինչպես ես դու այդ քո կապիտալ ծախսերը կամ ընդհանուր միջև ավելի առարկայական, եթե մենք խոսենք, օրինակ Եվրամիության նաեւ դրամաշնորհը, որը որ որոշակի կոմպոնենտով Հայաստանին աջակցություն է, ինչպես ես դու կարողանալու ավելի լավ օգտագործել, որպեսզի դա բերի քո պոտենցիալի աճի մեծացմանը։ Կարծում եմ այս առումով Հայաստանը եւս բավականաչափ մեծ հնարավորություններ ունի միջնաժամկետ, այսինքն 5 տարվա ցուցանիշների արդյունքում, նաեւ սոցիալական վիճակագրության տեսանկյունից, որովհետեւ տեսեք մենք խոսում ենք նույն այդ աղքատության, բայց այս խնդիրը նույն Վրաստանը չնայած 12.2%-ը, բայց այնտեղ էլ այնպես չի, որ այս աճը ներառական է, այսինքն ներառականությունն է շատ ավելի կարևորվում, քան դրա ֆորմալ քանակական աճը։ Միգուցե կհիշեք նաև Վրաստանի անկման տոկոսը, որովհետև հենց այս ֆոնին պետք է ըստ էության նայել։ Եթե ճիշտ եմ հիշում, հիմա կդժվարանամ ասեմ, բայց վստահաբար Հայաստանից ավելի քիչ էր, եւ Հայաստանից ավելի քիչի պարագայում իհարկե սա դրական ազդակ է, որ նրանք ավելի բարձր ցուցանիշ են ասում, բայց էլի կրկնում եմ, եթե մենք օրինակ սովորաբար ամենադասական, ջինի գործակիցը, որը որ վերցնում է եկամուտների անհավասարությունը եւ դուք դիտարկեք, տեսնեք, որ ինչպես նախորդ աճերը, այնպես էլ Հայաստանի Վրաստանի աճերը այդքան էլ ներառական չէ եղել եւ ի հակադրություն դրա տարիներ շարունակ Հայաստանի աճը շատ ավելի ներառական է եղել, քան Վրաստանին։ Շատ լավ, փոքրիկ հարց եւ 2021 թվականի թեման փակենք։ Հայտարարվել էր, որ երկնիշ տնտեսական աճ պետք է ապահովի, այսինքն հիմա կարող ենք արդեն արձանագրել, որ չի լինելու նման աճ։ Գիտեք ինչ, ամեն ինչը ունի հավանականության սցենար, այսինքն հավանականությունը, որ կարող է Հայաստանը ունենա երկնիշ տնտեսական աճ, որ որոշակի վերադասավորման պղնձի գները ես ՀՄԿ-ի տաղավարում էլ բազմիցս սրա մասին խոսել եմ, կարող է այնպես դասավորվել, որ լինի, բայց սա շատ ավելի նվազ հավանական սցենար է, քան այն բազային սցենարը, որը արդեն իսկ գնահատումների արդյունքում նաև կառավարությունը իր երկարաժամկետ ծրագրերը ՄԺԾԾ եւ այլն, համարագրելով խոսել է, այսինքն որ 6% տնտեսական աճի թիրախ է ակնկալվում 2021-ին եւ որոշակի ակնհայտ է, որ նաեւ դրական միտում կա եւ հետեւաբար կարծում եմ, որ ամենահավանական սցենարը, որտեղ սովորաբար տնտեսագետները կամ վիճակագիրները խոսում են միջակայքերի մասին, այլ ոչ թե հստակ թվերի եւ այս պարագայում 6-ից 7.5% սցենարը, որ մենք տարին կփակենք այդպիսի տնտեսական աճով, ամենահավանականն է։ Իհարկե, այս կետերից այլ հավանականություններ կա, կարող է բացասական զարգացումներ լինի 1%-ային կետ լինի եւ կարող է շատ ավելի դրական զարգացումներ լինեն 10, բայց սրանք շատ ավելի քիչ հավանական սցենարներ են, քան այն բազայինը, որը որ քննարկվում։ Հասկանալի է։ Պարոն Մանուկյան, բացառությամբ 2020 թվականը վերջին տարիներին Հայաստանի տնտեսությանը հաջողվել է ապահովել 5-ից 7%, կառավարությանն հաջողվել է ապահովել 5-ից 7% տնտեսական աճ։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, ինչպես պետք է վերաբերվել նման կանխատեսմանը 5 տարվա կտրվածքով։ Ես հասկանում եմ, երբ որ հաջորդ տարվա համար կա կոնկրետ պլանավորում եւ կոնկրետ կանխատեսում ֆինանսական կառույցների կողմից, բայց 5 տարվա ռիսկերը արդյոք շատ չեն, որպեսզի մենք ասենք, որ մենք ունենանք 7% աճ, եւ եթե այո, միգուցե հիմնական ռիսկերը կնշեք, որոնք են, որոնք կարող են ազդել այս ցուցանիշի վրա։ Շնորհակալություն։ Ընդհանրապես մի բան պետք է կանխատեսես կամ պլանավորես, որպեսզի կարողանաս ըստ այդմ քաղաքականությունը իրականացնել։ Ինչքան էլ անկախ նրանից դրանք հասկանալի է, որ կարող են ունենալ որոշակի ռիսկեր կամ որոշակի ազդող գործոններ, բայց դու պետք է ունենաս պլան, որ դրան գնաս, Հիմա տեսեք, դուք նշում եք, ասում եք Հայաստանը գրեթե իր ողջ պատմության մեջ
մոտավորապես միջինում 5%։ Վերջին տարիները ասացի, բայց լավ։ Հա, վերջին տարիներին 5%, բայց վերջի տարիներն են նաև օրինակ 2016-ին 0.2% տնտեսական աճը, որը որ վստահաբար 5% չէր, բայց ինչով էր նա պայմանավորված։ Պայմանավորված էր ոչ միայն քարորիա պատերազմով, որտեղ տեսեք, մենք հիմա 2020-ի դեպքում ունենք 44 օրվա պատերազմ, բայց տնտեսական դիմադրողականությունը շատ ավելի մեծ է եղել եւ հնարավորություն է ընձեռվել շատ ավելի կարճ ժամկետում կարծես թե այս տնտեսական ազդեցության հետևանքները վերացնել։ Նաեւ մենք պետք է խոսանք, որ որոշակի ցիկլերի մասին, այսինքն այն կապիտալ ծախսերը, որոնք որ դու պոտենցիալ ես մեծացնում եւ եթե արդյունավետ չես իրականացնում, ապա գայս են դրանք կուտակում մի տարում եւ կոնկրետ երկրում է խնդիր լինում եւ ընդհանրապես աշխարհում կա մակրոտնտեսական շոկեր։ Տեսեք, հիմա մենք խոսում ենք կոവിഡ്ի մասին, բայց մի շարք վերլուծություններ կան եւ եթե դուք ուսումնասիրեք, իրենք որոշակի պարբերաշրջաններ ունեն, որոնք որ կրկնվում են։ Կլինի ֆինանսական ճգնաժամ, թե կլինի կոവിഡ്, թե ապագայում կլինի, չգիտեմ, կանաչ տնտեսությանը միտված քաղաքականության առումով բնապահպանական այլ հավելյալ ռիսկերի առաջացումներ։ Այսինքն, եթե մենք հիմա քայլեր չձեռնարկենք, ինչ որ մի պայից հետո էլ այդ բնապահպանական ռիսկերն են առաջ մղելու, այսինքն կլիմայի տաքացում եւ այլն, դրանով պայմանավորված բավականաչափ մեծ ռիսկեր եւ այլն։ Հիմա եթե մենք քննարկում ենք այս համատեքստում 5 տարվա պլանում միջինում 7% տնտեսական աճը, սա բավականաչափ բարձր նշաձող է։ Ինչի, որովհետեւ ես էլի պետք է նշեմ, որ ավել առանց այս երկարաժամկետ եւ ընթացիկ կապիտալ ծախսերի մասով, հա, եթե մենք դիտարկենք այս տարվա շրջանակներում էական բարելավումների, այս պոտենցիալը ամեն հաջորդ տարի ապահովելու համար շատ ավելի աշխարհում դրական տնտեսական ֆոն պետք է լինի, որ դու ինքդ որպես երկիր կարողանաս ապահովել։ Եվ սա ըստ այդմ ես կարծում եմ, որ բավականաչափ բարձր նշաձող է դրված, որը որ եթե մենք կարողանանք իրականացնել, ապա բավականաչափ մեր մրցունակության նաև առումով առաջընթաց կկարողանանք գրանցել։ Շատ է, ես կուզեի մի փոքր դեսպես դետալային խոսենք նույն ռիսկերի մասին։ Հիմա օրինակ ֆոնդային բորսաներում սպասում են, որ որոշակի անկում կլինի եւ որ համաշխարհային կենտրոնական բանկերը որոշեն արդեն չստիմուլացնել եւ գումար չհատկացնել տնտեսության այսպես զարգացման տեմպը պահպանելու համար։ Այդ ռիսկերը միջազգային կոնյունկտուրան ընդհանրապես մոտակա 2-3 տարիներին Հայաստանի համար որպես սպառնալիք ներկայացնում է, բացասական ազդակները դրսից կարող են գալ։ Շնորհակալություն։ Իհարկե դուք հիմա երբ որ ֆոնդային բորսայի ռիսկերն եք ասում, ակնհայտ է, որ դրանց ազդեցությունը կա Հայաստանի վրա, բայց դրանց ազդեցությունը շատ չնչին է, ինչի, որովհետև ցավոք սրտի կապիտալի շուկայի զարգացման չնայած ռազմավարություն ծրագիրը ընդունված է, բայց մենք դեռևս չենք կարող խոսել, որ մեր բնակչությունը խնայողությունների մակարդակ ունի, որը որ նաև կարողանում է այս ֆինանսական շուկաներում իր տեղաբաշխումները անի եւ կարողանա առավելագույնս ինտեգրվել այս հանրույթին, հա, եւ կարծում եմ այդ մասով շատ ավելի նվազեն ռիսկերը, քան այն հնարավոր ռիսկերը, որոնք կարող են առաջանալ, օրինակ պղնձի գների դինամիկայի առումով, մեր արտահանման շուկաների դիվերսիֆիկացիայի առումով, որտեղ կներեք, եթե մենք կարող եք 10 տարվա կտրված վերցնել, 20 տարվա կտրված վերցնել, իմ ասածը հաստատ ես ստուգել եմ, վստահաբար ճիշտ է։ Ինչպես երկրների առումով, այսինքն որոնք են երկրները, որոնք մեր արտահանման հիմնական գործընկերներն են, այնպես էլ ապրանքների առումով էական փոփոխություն չկա, այսինքն մենք գրեթե նույն ապրանքներն ենք հիմա արտահանում, փոքր են չնչին ինչ-որ դրական լավացումներով, ինչ-որ արտահանում ենք 10 տարի առաջ։ Մինչդեռ այստեղ տնտեսական մոդելի փոփոխությունը ենթադրում է, որ մենք հնարավորինս գիտելիքի եւ պատահական չի, որ այսօր սեպտեմբերի 1-ին մենք կարևորում ենք գիտելիքի հետ ամրակցված ծառայություններ պետք է արտահանենք, որպեսզի կարողանանք ինչպես շուկաները դիվերսիֆիկացնել, այնպես էլ հավելյալ արդյունքը շատանա։ Առանց այս գործիքակազմի իրականացման 7% տնտեսական աճի ցուցանիշը բավականաչափ ռիսկային է թվում։ Շատ լավ, պարոն Մանուկյան, այսպեսի մի հարցամ, դուք եղել եք իշխանության մի մաս, ես չգիտեմ, հիմա դուք ինչպես եք վերաբերվում քաղաքական իշխող կուսակցությանը եւ թիմին, դա մի կողմ թողնենք, բայց այս 3 տարիների ընթացքում, օրինակ այդ ուղղությամբ, այլ մոդել տնտեսական ստեղծելու ուղղությամբ քայլեր դուք նկատել եք, կամ միգուցե դուք եք մասնակցել քայլերի իրականացմանը։ Ինչ այդ քայլերի քննարկումները մշտապես իրականացվում են, օրինակ, հա, մշակող արդյունաբերությունը, եթե դուք տեսնեիք,
բավականաչափ մեծ աճ ուներ եւ օրինակ նույն 2019 թվականին մինչ կովիդային իրավիճակը այնպես էր որ հատկապես օրինակ մի քիչ ուղղություններ տեքստիլ եւ այլը մենք տեսնում էինք էական նաև մշակող արդյունաբերության դերակատարման մեծացում եւ հանքարդյունաբերության որոշակի տեսակարգշռի նվազում։ Ցավոք կովիդով պայմանավորված եւ նաև պղնձի գների աճով պայմանավորված 2020-ին երկու այս գործոնները բերեցին նրան, որ որոշակիորեն հանքարդյունաբերության մասնաբաժինը ավելացավ։ Բայց ֆորմացիայի տեսանկյունից կարծես թե այդ փոփոխությունները կա։ Եվ նաև ռազմավարական փաստաթղթերում, եթե դուք դիտարկեք Հայաստանի վերափոխումների ռազմավարությունը 2050 թվականին եւ նրա համար հիմք հանդիսացող նաև այս կարճաժամկետ կամ միջնաժամկետ այս դեպքում ծրագրերի մոտեցումները կարծես թե ուղենիշները ամրագրված են, որ մենք պետք է աշճանաբար անցում կատարենք դեպի կանաչ տնտեսություն եւ սա որպես նշաձող դիտարկենք, բայց սրան իրականացնելու համար դու պետք է ունենաս նաև բավականաչափ մեծ հարկունակ տնտեսություն, որպեսզի կարողանաս այս կանաչ տնտեսությունը կյանքի կոչես։ Ինչի՞, որովհետեւ կանաչ տնտեսության կյանքի կոչումը նաև հարկային որոշակի արտոնություններ է ենթադրում, որ մարդկանց վարքագիծը փոխի։ Իսկ սա իրագործելու համար դու պետք է կարողանաս նաև զուգահեռ սոցիալական խնդիրները իրականացնես, որը որ նաև կարծում եմ կառավարությունը եւ դուք նշեցիք, որ ես էլ եմ կարծես թե որոշակի դերակատարում ունեցել, էական եւ ցցուն տեսանելի, հստակ աճ է արձանագրել հատկապես հարկահավաքագրման ցուցանիշի հարկեր հնարավորությունը ստվերանության մակարդակի կրճատում եւ եթե սրանք շարունակական լինեն, սա հնարավորություն կընձեռի, որ դու այս փոփոխությունները շատ ավելի կարճ ժամանակահատվածում իրականացնես։ Շատ լավ, կառավարության ծրագրում եւս մեկ հատկանշական կետ կար, որը վերաբերում էր հենց կոնկրետ ոլորտին, տեղեկատվական տեխնոլոգիաների մասին է եւ ընդգծված էր, որ նպատակ կա ՏՏ-ի մասնաբաժինը հնայում հասնել 6-ից 7%, եթե չեմ սխալվում, ներկայիս 4-ի պարագայում։ Ընդհանրապես զարգացած երկրներում այս ցուցանիշը հիմա ինչպիսին է։ Շնորհակալություն, ու զարգացած ցուցանիշ երկրներ, եթե մենք ասենք, զարգացած օրինակ Էստոնիայում շատ ավելի բարձր է տեղեկատվական տեխնոլոգիաների մասնաբաժինը, քան իրենց հնայում, քան այլ երկրներում։ Ինչի, որովհետև զարգացած երկրներում զարգացած է գրեթե բոլոր ոլորտները, որոնք որ ծառայություն է, եւ մի այսպիսի փոքր բանաձև կա, ինչքան երկիրը թույլ զարգացած է, այնքան գյուղատնտեսությունը ավելի մեծ կշիռ է ունենում, ինչքան միջին աշճանի զարգացվածություն ունի, այնքան արդյունաբերությունն ավելի մեծ կշիռ ունեն, ինչքան զարգացած է, այնքան այդ երկրում ծառայություններն են ավելի մեծ կշիռ ունեն, ինչի, որովհետև մարդկային կապիտալը հնարավորություն է ընձեռում, որ ինքը ստեղծի առևտրայնացվի մարդու միտքը եւ սա շատ ավելի մեծ օգուտ է տալիս, քան գյուղատնտեսության ոլորտը։ Սա որպես պոստուլատ կամ բանաձև, եթե դուք դիտարկեք, ըստ էության կիրառելի է բոլոր երկրներում։ Հիմա ինչ վերաբերում է մեր IT բնագավառի մասով, ունենք պոտենցիալ, այո, մենք ունենք բավականաչափ դեռևս, իհարկե որոշ այսպես ուղեղների արտահոսք եղավ, բայց մենք այնուհանդերձ ունենք կադրեր այստեղ, որոնք կարողանում են միջազգային հարթակներում մրցունակ լինել։ Բայց այստեղ էլի ես պետք է որոշակի ցուցանիշներ ասեմ։ Եթե մենք փորձում ենք IT ոլորտը զարգացնենք, փորձում ենք բիզնեսի գրավչությունը զարգացնենք, եւ պետք է ենթադրվի, որ ոչ ռեզիդենտ IT ընկերություններ եւս ցանկանան գան Հայաստանում գրանցվեն։ Օրինակ, ինչպես օրինակ Էստոնիայի փորձը, Էստոնիան հոմիային չի ասել մենք IT-ին վերցնում ենք, լավացնենք կամ ձյունացնում ենք, դրա արդյունքը եղել է նա, որ օրինակ բելարուսական ընկերությունները, ուկրաինական ընկերությունները շատ ավելի մեծ պատրաստականությամբ գնում են գրանցվում են այստեղ, որովհետև համ բիզնես վարելն է հեշտ, համ էլ այդ էկո համակարգերը կան, այդ էկո համակարգերի կարգավորումը պետք է լինի 5 տարվա համար անելիք եւ որպես ցուցանիշ, օրինակ, որը որ կարելի է ցցուն ձևով օգտագործել, թե ինչքան ոչ միայն հայկական, այլ ոչ ռեզիդենտ ընկերություններ են, որոնք տեսել են այս առաջընթացը եւ եկել գրանցվել են, որովհետեւ կներեք հիմա կարծում եմ այնուհանդերձ չնայած IT ոլորտը զարգանում է, բայց Հայաստանի Հանրապետությունում այդ արդյունքի գեներացման մասով համատաբար քիչ մասն է լինում, որովհետեւ դուք գիտեք, որ այնտեղ մենք ամբողջական ցիկլը որոշ դեպքերում, այսինքն ոչ թե որոշ, այլ գրեթե շատ դեպքերում չեն կարողանում ծածկել եւ հետեւաբար Հայաստանը որպես տնտեսություն համատաբար շատ ավելի քիչ օգուտներ է ստանում այս ոլորտի զարգացվածությունից, քան պետք է ստանա եւ կարծում եմ այս նաեւ ծրագրով որոշակիորեն դրան անդրադարձեր կան։ Շատ լավ, մեկ փոքր հարց, քանի որ շատերին կհուզի, համոզված եմ, տարեսկզբին շատ են խոսում հնարավոր էսպես դեվոլտի մասին։ Պատերազմով պայմանավորված միգուցե COVID-ով չխորանալով տնտեսական ցուցանիշների մեջ հիմա կարող ենք արձանագրել, որ այս խոսակցությունները ուղղակի ավելորդ էին եւ հիմա նման վտանգ ընդհանրապես չկա, չի սպառնում Հայաստանին։ Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտ ասած, դեֆոլտի մասին խոսում էին, երբ որ հեղափոխությունից հետո
նախկին իշխանությունը 2019-ին, որը որ դրա լավագույն ապացույցն էր, որ Հայաստանը գրանցեց ամենամեծ տնտեսական աճը Եվրոպայում։ Խոսեին 2020-ին, խոսում են երկնիշ տնտեսական անկման մասին, բայց հիմա մոռացել են իրենց վերլուծությունները, գրաֆիկները, բաները, որ դնում էին օրով, ամիսով, ժամով կանխատեսում էին, կոവിഡ്ի թվերն էին սկսել կանխատեսել, բայց հետո մոռացան մի հատ հաշվետվականություններ չեն ներկայացնում տնանք այդ ինչ դրական փոփոխություններ եղավ, որ ընդհանրապես իրենց ասած թվերը չեղան, որովհետև ոնց որ փոփոխությունները ավելի բացասական էին, մի հատ էլ 44 օրվա պատերազմ եղավ։ Խոսեն 2021-ին, խոսեն 2022-ին, հիմա թեմաները ավելացել, նաև պարտքի մասով որոշակի էլի թեմաներ կան, բայց դրա լավագույն ապացույցը Եվրոպա արտատոմսերի թողարկումն է։ Այսինքն արտաքին ինստիտուցիոնալ ներդրողներին չես կարող միայն վիճակագրել, այդ մարդիկ շատ ավելի վարձում են պրոֆեսիոնալների, որոնք որ խորքային գնահատական են իրականացնում։ Մի դեպ առիթից օգտվելով ասեմ, որ Moody's-ը այսօր նաև հրապարակել է իր սուվերեն Հայաստանի Հանրապետության համար սուվերեն վարկանիշը եւ ըստ էության անփոփոխ է թողել եւ հեռանկարը գնահատել է կայուն։ Այսինքն հեռանկարը ամեն հաջորդ տարվա շատ ավելի դրական են միջազգային գործընկերներին թվում, քան հիմա եւ հետեւաբար այս համատեքստում խոսել դեֆոլտի, նույնն է ինչ որ կարող ենք մենք խոսել օրինակ որ ինչ որ մի պայի հավանականություն կա, որ երկիր մոլորակին կարող է մի ասուբ խփել։ Իհարկե դրա հավանականությունը կա, բայց դա այն հավանականությունը չի, որ կարելի է նստել եւ լուրջ քննարկել։ Պարոն Մանուկյան, վերջին հարցս, իհարկե լավ է, որ մենք այսպես քննարկում ենք տարբեր թվերի մասին ենք խոսում, բայց հասարակ մարդկանց համար այս թվերը մի քիչ անիմաստ են։ Գլոբալ առումով նույնիսկ անիմաստ են ինձ համար, որպես լրագրող, որը որ հետաքրքրված է այս ոլորտով, այն առումով, որ ես չգիտեմ 7% հնայի աճը ռեալ իրականում ինչ կարող է տալ։ Ծրագրում էլի ընդգծված է, որ ծայրահեղ աղքատությունը պետք է վերանա Հայաստանում, որ աղքատների քանակը պետք է նվազի։ Եթե այս ցուցանիշը 5 տարվա կտրվածքով ենթադրենք կապահովի, արդյոք դա Հայաստանին բավարար է, որպեսզի լուծի այսպես ամենակարևոր խնդիրները, որոնք որ հիմա ծառացած են երկրի առջև։ Լիովին կիսում եմ եւ դուք ըստ էության ձեր վերջի այս ամփոփմամբ փաստացիք հենց այն մեր սկզբի խոսակցությունը, երբ որ ես ասում եմ քանակականից բացի շատ կարևոր է թե որակական ինչպես է այդ կոպիտ ասած տորթը բաշխվում հասարակության լայն խավերի միջև եւ իհարկե արդարացի հասարակություններում այդ տորթի մի զգալի մասը գնում է սոցիալապես խոցելի խավերին եւ ի հաշիվ ավելի բարձր եկամուտներ ստացողներ։ Հիմա եթե մենք խոսում ենք այս առումով այ ինչ ցուցանիշներ են դրված, մենք ասացինք, որ առաջինը դրա ներառականությունը կարծես թե ամրագրված է։ Հիմա եթե ծայրահեղ աղքատության մասն ենք խոսում, ինքը Զամբյուղի հիման վրա է գնահատվում, հիմա նոյեմբերին կլինի նաեւ 2020 թվականի այսպես հաշվետվությունը ակնհայտ է, որ տնտեսական աճը, այսինքն բարձր տնտեսական աճի պարագայում աղքատության հաղթահարումը շատ ավելի արագ տեմպերով է իրականացվում, քան համատաբար նվազ։ Հիմա 7% տնտեսական աճը սա բարձր է, բայց մի գործոն էլ կա հավելյալ, որ այս տնտեսական աճը, որը որ կառավարության ծրագրում էլ ֆիքսված է, լինելու է ավելի ներառական, այնտեղ նաև նվազագույն Զամբյուղի մասով, աղքատության մասով թիրախներ, գործազրկության կրճատման մասով թիրախներ են իրականացվելու, որոնք հեշտ վերահսկել են։ Եվ եթե մենք ունենանք տնտեսական աճ, սա նշանակում է ավելի մեծ հարկեր, ավելի մեծ չափով սոցիալական աջակցության հնարավորություններ, իսկ որ կարծես թե սա մոդելավորված է, սրա մասին է խոսում նաև օրինակ սոցիալական բնակ ապահովման եւ բնակ շինարարության ծրագրերը, որոնք եւս տեղ են գտել, այսինքն խոցելի խավերը եւս հնարավորություն են ունենալու, եթե ծրագիրը կյանքի կոչվի, որ նրանք կարողանան այս հավելյալ եկամուտների միջոցով, ինչու՞ չէ, նրանք ովքեր որ բնակարաններ չունենան, կարողանան պետության աջակցության ձեռքը այստեղ նաև զգալ։ Սրանք կարծում եմ, իհարկե, այս պահի մենք խոսում ենք մոդելային սցենարի վերաբերյալ, որոնք որ դեռ պետքա կյանքի կոչեն, հենց այն պատասխանատու պաշտոնյաները, ովքեր զբաղեցնում են այդ պաշտոնները։ Շատ լավ, հուսանք այս թվերը իրականություն կդառնան եւ իրոք կնպաստեն, որպեսզի նույն աղքատությունը Հայաստանում նվազի։ Պարոն Մանուկյան, շնորհակալություն չափազանց կարևոր եւ հետաքրքիր վերլուծության համար։ Բրեզիլ։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք տնտեսագետ 7-րդ գումարման ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտակ Մանուկյանի հետ, լավ մնացեք, հաջողություն։